Ինչպես հաղթահարել մահվան վախը։ Մահվան վախը հաղթահարելու համար կարևոր է փոխել մեր վերաբերմունքը կյանքի և դրա ավարտի նկատմամբ։ Քրիստոնեական տեսանկյունից մահը ոչ թե վերջնակետ է, այլ մի վիճակից մյուսին անցնելու դուռ։ Երբ մենք գիտակցում ենք, որ մեր հոգին հավերժական է, մահը դադարում է լինել սարսափելի անհայտություն։ Այն դառնում է բնական անցում դեպի մի նոր իրականություն, որտեղ չկա ցավ և տառապանք։ Վախը հաճախ գալիս է այն մտքից, որ մահով ամեն ինչ կորչում է, սակայն հավատքը մեզ սովորեցնում է, որ մենք ստեղծված ենք Աստծո կողմից և վերադառնում ենք մեր ստեղծողի մոտ։ Սա նշանակում է, որ մենք երբեք մենակ չենք և լքված չենք։ Մահը նման է տուն վերադառնալուն, որտեղ մեզ սպասում է սեր և խաղաղություն։ Այս գիտակցումը հանգստացնում է մարդու սիրտը և հեռացնում կորստի սարսափը։ Մահվան վախը հաղթահարելու լավագույն միջոցը ներկա պահին ճիշտ ապրելն է։ Եթե մենք մեր կյանքը լցնում ենք բարի գործերով, սիրով և մարդկանց օգնելով, Աստծո պատվիրաններին հետևելով, մեր հոգին լցվում է լույսով։ Խաղաղ խիղճը ամենամեծ ուժն է վախի դեմ։ Երբ մարդը գիտի, որ ապրում է Աստծո կամքի համաձայն և չունի չարություն իր մեջ, նա հանգիստ է ընդունում ցանկացած վախճան։ Մենք պետք է սովորենք վստահել Աստծուն այնպես, ինչպես երեխան է վստահում իր ծնողին։ Աստված մեզ սիրում է ավելի շատ, քան մենք ինքներս մեզ։ Նա երբեք չի թողնի, որ մենք կորչենք կամ տառապենք անիմաստ ձևով։ Հավատալ Աստծուն նշանակում է վստահ լինել, որ մեր ապագան ապահով ձեռքերում է։ Այդ վստահությունը քանդում է բոլոր կապանքները և մեզ ազատում մահվան հանդեպ ունեցած տագնապից։ Վերջապես, հարկավոր է հասկանալ, որ այս երկրային կյանքը միայն նախապատրաստություն է։ Մենք այստեղ սովորում ենք սիրել և կատարելագործվել։ Մահը չի կարող հաղթել կյանքին, որովհետև Աստված ավելի զորեղ է, քան մահը։ Երբ մեր հույսը դնում ենք հավիտենական արժեքների վրա, մահվան վախը փոխվում է հանդիպման սպասումով և հոգու անդորրով։